Լիներես ողջույն բարևին շատ սիրելի հետևորդ, այսօր պատրաստել ենք շատ համեղ աղցան։ Աղցանը կոչում է գազարը կորեական ձևով, չգիտեմ էլ ինչու է այդպես կոչվում, որովհետև ես շատերից միշտ լսում եմ, որ այդքան էլ կապ չունի կորեացիների հետ։ Պարզապես կարդացի, մի քիչ ուսումնասիրեցի, որպեսզի ձեզ էլ ասեմ։ Ասում են, որ երբ կորեացիները սովետական միության ժամանակ եկել են Ռուսաստան, այնտեղ կաղամբը, չինական կաղամբի բացակայության ժամանակ, որպեսզի նրանք լրացնեն իրենց ինչ-որ մի ուտեստի տեսակ, փորձել են գազարով պատրաստել այս ամենը ու ասում են, որ շատ համեղ է ստացվել, այնպես որ այդպես էլ կոչվում է հիմա աղցանը, կոչվում է կորեական աղցան։ Սիրելիներս, ամենագլխավոր բաղադրիչը լինելու է գազարը, ու մեկ էլ քերելու ժամանակ շատերը այն պարտադիր պետք է լինի այն քերիչը, որը պարտադիր երկար, բարակ, գեղեցիկ, դա չի կարևորը, կարևորը որպեսզի լինի ճիշտ համեմված ու ճիշտ համեմունքներով, դա այդպես են ասում։ Բայց դա էլ մենք յուրաքանչյուր ընտանիք, որ համեմունքը սիրում է, նայել անում է, սա էլ է շատ կարևոր։ Սիրելիներս, հիմա ինչ ենք անում, նախ առաջին հերթին պետք է գազարը քերիչով անցկացնենք, որքան հնարավոր է երկար ենք անցկացնում, օգտվեք երկար գազարներից, եթե հնարավորություն կա, որպեսզի երկար ստացվի, տեսեք, ես հիմա մի քանի հատ ցույց տամ, ու հետո կանեմ, կվերջացնեմ, տեսեք, այ այսպիսի թերթիկներ կստանանք, ավելի շուտ ես կասեի, ճյուղեր, ինչպես ուզում եք, թելիկներ, հիմա ես ամբողջությամբ կանեմ, կվերջացնեմ ու կհանդիպենք։ Այ այսպես, եղեցիկ, հիմա տեղափոխում ենք տարայի մեջ։ Սիրելիներս, հիմա մինչ սոխը տապակենք, կես թեյի գդալ շաքարավազ ենք լցնում և մեկ թեյի գդալ աղ, այսպես ասած գազարին թուլացնելու համար։ Ես ավելացնում եմ նաև շատ քիչ լիմոնի հյութ, շատ քիչ, այ այսպես։ Մի լավ տրորում ենք, սա արդեն կարևոր պայման է, ու ձերքերով, գթալով կամ պատառաքաղով, ինչ-որ բանով, դա կարևոր չէ, պետք է պարտադիր ձերքերով անենք, որպեսզի զգանք, լավ խառնենք, ու հիմա կողքենք դնում։ Հիմա սոխ ենք կտրատելու, մանր գեղեցիկ կտրատում ենք, ուզում եք մանր, ուզում եք մեծ, ես օրինակ շատ մեծ եմ անում, որովհետև սոխը այստեղ ես չեմ օգտագործում, այստեղ կարևորը սոխարացի հենց երևույթն է, այ այսպես մեծ կտորներով գնում ենք գազօջախի մոտ և տապակում ենք։ Աղցաների համար հիմնականում օգտագործում եմ դիթայուղ, ովքեր մտածում են, որ չի կարելի տապակել զեյթունի ձեթը, սխալվում եք, հատուկ տեսակներ կան, որ շատ լավ է կարելի է տապակել, սիրելիներս, ոչ մի խնդիր չկա։ Հիմա տապակելու ենք ու կարևորը շատ չենք կարմիրացնում, որպեսզի ձեթի համը չփոխվի ու չդառնանա, տապակում ենք ու հանդիպում։ Սոխ արդեն սկսում է վարդագույն դառնալ, երբ այտեսեք, երբ արդեն վարդագույն է լինում, պետք է պարտադիր անջատենք, որովհետև դեռ ինքը տաք վիճակում է, սկսելու է շարունակել դեռ կարմրել, թողնում ենք այսպես ու գնում ենք գազարը համեմելու։ Սիրելիներս, գազարը համեմելու համար անհրաժեշտ է լինելու արդեն աղը, շաքարավազը արել ենք, կարմիր պղպեղ, սև պղպեղ ենք անելու, իհարկե ես նոր էլ ասեցի, որ ըստ ցանկության է, ես համեմի սերմ եմ ավելացնում, հատուկ գազարի համար նախատեսված համեմունք, որ իրար խառնված է արդեն, այդ վիճակում է, և վերջում էլ արդեն ավելացնում ենք մեր համեմված սոխերացի համար նախատեսված, այսպես ասած, ձեթը, բայց քամում ենք, տեսեք, այ այսպես, որպեսզի սոխ չլինի։ Մի փոքրիկ բջեղ էլ սխտոր ենք անում, ու այ հիմա գեղեցիկ համեմված գազարը արդեն պատրաստ է, պետք է մի լավ խառնենք, տեսեք պատրաստ է, հիմա արդեն կարելի է մատուցել։
Վերսիրելիներս, մեր աղցանը պատրաստ է, աղցանը մատուցելու համար պարտադիր դրեք սազնարանում, որպիսի լավ սառը վիճակում լինի, օրինակ գիտեմ շատերը ուտում են հենց այսպես, տաք վիճակում ու պետք է գազարը լինի խրթխրթան, օրինակ ես սիրում եմ, որ գազարը մնում է խրթխրթան, շատ փափուկ չի լինում, բայց միևնույն է ինչ ուզում եք արեք, այսքան համեմունքներ, սոխարած, այնպես որ հաստատ կփափկի, բայց ամեն դեպքում շատ համեղ է լինում. Լիմոնի հյութի փոխարեն կարող եք օգտագործել սովորական քացախ, խնձորի կամ խաղողի քացախ, ով ինչպես սիրում են։ Դե ինձ սիրելիները, շնորհակալ եմ, որ դիտեցիք, այս աղցանը բոլորն են սիրում են, Ամերիկա չեն հայտնաբերում, պարզապես իմ պատրաստման տեսակն եմ ձեզ հաղորդում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութին։